Մենք հայտնաբերել ենք Կուտուանիդին։ Հիմա ստուգողական տեղում դեպքի վարի զնությունը կատարվում, որպեսզի գործողության արդյունքում մենք ձեր հարցերին ես կարողանամ պատասխանել։ Իսկ դենք իրենն էր։ Ինչ որ ես տեղյակ չեմ։ Եղել է բնականում եք այլ մարդ բացի իրենից այդ պահին։ Մենք որ եկել ենք դեպքի վար, եղել է կինը եւ հայրը։ Իսկ ինչ են ասում նրանք։ Ես տեղյակ չեմ։ Ինչ են ասում կինը, կինն ու հայրը, ինչ են ասում։ Իրենք են հայտնաբերել, թե իրենց ներկայությամբ է եղել դեպքը։ Նախնական այն ինչ որ մեզ օպերատիվ ծառայողները ներկայացրեցին, եկել են իրանք դեպքի վար, կինն է հայտնաբերել։ Այսքանը։ Ես մնացածը տեսախցիկներով բան լրիվ կճշտենք, ամբողջական ինֆորմացիան կտամ։ Խոստանում եմ։ Ես կմ մտավը։ Հիմա դեպքի վարի զնուսանը մասնակցել նաև դատական բժիշկներ, որոնց մասնակցությամբ դիակի զնությամբ կպարզենք քանի վնասվածք։ Ինչ պատճառով է հրազենի հետքեր կան, այդպեսի տեղեկատվություն։ Ես ներսում չեմ եղել, այնց կոնկրետ ներսում, որովհետեւ դեպքի վայրում ավելորդ հետքեր չթողեն։ Ձեզ ինչ են հաղորդել։ Չեմ հարցրել։ Ընդամենը հանձնարել եմ աշխատել։ Պարոն Մելիքյան, հարևանների հետ արդեն խոսել եք, անցուդարձ նկատել են։ Դեռ ոչ։ Մենք հիմա տեսախցիկներով աշխատում ենք, այդ հարցի պատասխանները կլինի։ Եթե տեսնում եք ամբողջական տեսախցիկներով կառավարված է, որպեսզի այդ ինֆորմացիան չկորի, ապացույց չկորցնենք, այդ վարկածով, այդ առումով աշխատում ենք։ Տեղյակ չեմ, դեպքի վայրը որ վերջացնենք, արդեն որ գործ կհարուցվի, ամբողջական դուք կտեսնեք, կիմանաք։ Այսքան այս պայն աշխատել է որևիցե կասկածելի բան միջև այս նկատել են, այսինքն Կուտոյանի վարկածում փոփոխություն։ Հարևաններին դեռ չեն հարազատները, հարազատները, կինը, հայրը։ Հիմա իրանք նենց վիճակում են, որ ինքներդ հասկանում եք, էլ եկելա կինը ու բնականաբար։ Իսկ ինչ վարկածի են իրենք հարկված, այսինքն ինքնասպանության հավանականություն կա՞ն է, իրենք չեն խոսել։ Ճիշտն ասած, մարմասներից տեղեկ չեմ։ Երբ է դեպքը տեղի ունեցել։ Դեպքի վայրում զենք կա, այո։ Ինչ զենք։ Իրեն չեմ տեսել ես այդ զենքը, որ հիմա մասնագետների մասնակցությամբ զնությունը կատարվում է, ասում եմ, ես դուրս կգամ, ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Ինչքան կտևի ամբողջ քննարկումը։ Եթե զենքը չեմ տեսել, զենքի համարը չեմ տեսել, ես ո՞նց ստուգեմ, որ տեսնեմ օրինականա թե անօրինական։ Որքան կտևեն քննչական գործողությունները եւ երբ կլինի արդեն կոչները։ Դե բավական կտևի գենետիկներ, դատա բժիշկներ։ Այս պահին, որ ավելի դուրս կգամ, մի խումբ մասնագետներ են ներգրաված, կվերջացնենք, ես խոստանում եմ, դուրս կգամ, ինֆորմացիա։ Ստեղ եմ ես դեռ։ Ես չեմ գնում։ Գնալուց ես ձեզ կասեմ, որ գնում եմ։ Այսքանը։ Քնչական կոմիտեի վարիթում քննվող որևէ գործով ես տեղյակ եմ, որ ներգրավված չի որպես նկատ։ ՀԿՑ-ին է։ ՀԿՑ-ի տեղեկություն չունեմ։ ՀԿՑ-ներ ապաշտպանում են։ Հա, չգիտեմ։ Այսքանը, ես ձեզ կմոտենամ ամբողջական մաքսիմում ինֆորմացիա կտամ։ Գոնե ժամ ժամուկես։